Նիկոլը իր ամբողջ կյանքում եղել է հակառուս։ Նա կառավարվել է արևմտյան շահերով։ Նրա բոլոր գործողությունները սկսած Ղարաբաղը տալուց, թուրքերին նվիրելուց, հա, վերջացրած Աղավնոյով, վերջացրած իր այդ խայտառակ ասուլիսով, հա, նա զբաղված է հակահայկական գործունեությամբ։ Նիկոլը այնպես է խոսում, ոնց որ ասենք բանում Ուգանդայի եւ չգիտեմ կամ Մալիի այնտեղ որ ինչ որ կռիվներ են գնում, հա, Մալիի քաղաքացիներին Ուգանդայում ասենք ինչ որ պահում են կամ Սուդանում, հա, եւ Նիկոլը ասում է Սուդանում այնտեղ ով է պատասխանատուն, իրանց էլ դիմեք։ Նիկոլ, փոխանակ անիմալ դեգրադացիայի աստիճանի, ուրեմն սուտ ասելու պետք է զբաղվեր դրանով, բայց չես կարողանում զբաղվել։ Հազար են ասել, հրաժարական տուր, հերիք է այս ժողովրդի, ուրեմն արյունը ծծես։ Հանձնես մանդատ, չհանձնես մանդատ, գնաս այնտեղ, չգնաս այնտեղ, գնաս այնտեղ, շիշ չպրտես, չշպրտես, գնաս այնտեղ, բարձր հայր ես, չհայր ես, վեր կենաս, դուրս գաս, դուրս չգաս։ Հարցը գաղափարախոսություն ունենալու մեջ է։ Սուրը հանում են իշխանավորները եւ ուրեմն առաջ են գնում հանդիմության դեմ, այն դեպքում, երբ որ այդ սուրը ուրիշ տեղ են պահում, երբ որ տեսնում են Թուրքիան։